կարող եմ ասել ինչպես հաշվել անձնական տարին։ Դա իսկապես նորարարական էր։ Մեր հասարակության մեջ ընդհանրապես սպիի հետ ոչ ոք չի աշխատում։ Միստիկան քո կյանքում է բարի գալուստ։ Ուզում եմ ասեմ, Արմենուհի, փրկիր ինձ։ Ես դրանով ոգևորվեմ, տրանսֆորմացվեմ ու դու սպասես դրա դիմաց, որ ինչ-որ մեկը քեզ պիտի ասի շնորհակալություն կամ ինչ-որ մեկը պիտի վճարի դրա դիմաց, բնականաբար ոչ։ Նրանք, ովքեր անձնական տարին 3 են, նրանց մոտ միանալու է ավելի անալիտիկ մտածողությունը։ Իրականում մեզ ավելի մեծ վտանգներ են սպառնում։ Վեներայի էներգիան 6-ը դրականներից մեկն է։ Արդեն դու սկսել ես քո առաջին ռեթրիթները։ Եթե դու որոշում ես բաժանվել, դա մինուս է, թե պլյուս է։ Մենք ենք որոշում։ Մենք ենք որոշում, նաև ովքեր են մեր կողքին։ Եթե մենք դա ընտրում ենք։ Ասես ոնց, հա, այսպես էլ է լինում։ Ինչը լինելու վախը, երբ որ դու իմ կողքին չես։ Դուրս էի մնացել այս ամբողջ կմախքի այն ճիշտ տեղից, որտեղ պիտի ողը իր տեղը ունենար։ Իմ անձնական փորձը ինձ համար ամենաարժեքավորն է։ Երկրագնդի եւ ընդհանրապես տիեզերքի համար առաջին օրենքն է։ Այսինքն, որ ամեն ինչ պետք է հավասարության մեջ լինի։ Հասնենք նրան, որ մենք դառնանք այսպես փոքրիկ լուսատտիկներ, հա, այս ամբողջ տիեզերական տարածության մեջ, հա, որ նեյրոնային կապերով կապված ենք իրար, ու մենք դառնում ենք մի հատ մեծ լուսավոր արարչական սեր։ Այսօր խոսելու ենք իմ ամենասիրելի, ամենամիստիկ եւ ինձ համար ուսուցիչ դարձած հարազատ հոգի Արմենուհի Հարությունյանի հետ։